Վարդենիսում հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օրը վերածվեց իսկական հեքիաթի։ Գառնիկ Կարապետյանի անվան զբոսայգում Վարդենիսի համայնքապետարանի և ՍՕՍ Արևելք քրիստոնյաներ կազմակերպության համատեղ նախաձեռնությամբ անցկացվում է մեծածավալ և բազմաբովանդակ միջոցառում։ Տոնը լեցուն է խինդով, ժպիտով և ուրախությամբ։ Մանուկներին իր օրհնությունն է տալիս Վարդենիսի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Հարություն քահանա Հունանյանը։ Շնորհավորում եմ բոլորիս մանուկների տոնի կապակցությամբ, մեր հրաշք մանուկներին մաղթում եմ, որ խաղաղ և ապահով մանկություն ունենան, Աստծո պահպանիչ աջի հովանու ներքո լինեն միշտ և ապրեն, զորանան, մեծանան, լինեն արժանի զավակները հայ ժողովրդի, հայոց երկրի և մեր Սուրբ Եկեղեցու։ Երեխաներին ողջունում և իր շնորհավորանքի խոսքն է հղում համայնքի ղեկավար Ահարոն Խաչատրյանը։ Սիրելի փոքրիկներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ։ Մաղթում եմ, որպեսզի խաղաղությունը, երջանկությունը լինեն ձեր մշտական ուղեկիցները։ Շրջապատված լինեք անոնց սիրով, ուշադրությամբ և հոգատարությամբ։ Վարդենիսի համայնքապետարանի կողմից իրականացվող ծրագրերի մեծ մասը, ըստ էության, երեխայակենտրոն են և միտված են մեր համայնքի բալիկների կյանքը առավել ապահով, բարեկեցիկ ու անհոգ դարձնելու համար։ Առանձնահատուկ ուզում եմ շնորհավորել մեր կողքին ապրող հատուկ խնամք պահանջող այն մանուկներին, ում ամեն օր պայքար է, պայքար լիարժեք ապրելու համար, մեր հասարակության ու մեզնից յուրաքանչյուրի պարտքն ու առաքելությունն է սատար կանգնելու, աջակցելու նրանց երազանքների ու նպատակների իրականացմանը։ Թող որ պաշտպանված ու սիրված լինի աշխարհի ամեն մի մանուկ։ Միշտ փորձելու ենք մեր բոլոր հնարավոր միջոցները օգտագործենք, որ մեր մանուկներին մի փոքր ուրախություն պարգևենք։ Ու նաև ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր համայնքի ղեկավար Ահարոն Խաչատրյանին, ում հետ միասին համագործակցելով հնարավորություն ստացվեց կազմակերպել այսպիսի գեղեցիկ գործ։ Միջոցառումը մեկնարկում է համայնքի շնորհալի երեխաների տոնական համերգով։ Այսօր հունիսի 1-ն է, աշխարհի ամենապայծառ, արևոտ ու լուսավոր տոնը, երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը։ Շնորհավորում ենք բոլոր մանուկներին, մաղթում անամպ երկինք, լուսավոր ապագա, երջանիկ կյանք, սեր ու ջերմություն։ Մեր քայլերը միշտ ամուր թողնեն մեր հզոր հողի վրա, մեր բանակը միշտ կանգուն անպարտ է, մեծարում է քեզ հիմա, մեր ներկան ենք, ապագան ենք, հզոր ձայնը մեզ տուքիր, միասին մենք փափագում ենք ծովից ծով հայրենիք։ Մեր հոգիների մեջ արևն ամեն, արևի երկիր, շղթա մեզ ու երկիր, մանկության մեջ ջերմ ձեռքերով մեզ գրկիր։ Զբոսայգու տարբեր անկյուններում երեխաներին սպասվում են անակնկալներ, զվարճալի խաղեր, լուսանկարվելու համար նախատեսված տարածք, որտեղ ամփոփվում և հիշողություն են դառնում օրվա վառ ու տպավորիչ պահերը։ Մարզադպրոցների սաները հանդես են գալիս սպորտային խաղերով ու ցուցադրական համարներով։ Լավագույն մարզիկներն արժանանում են նվերների։ Միջոցառմանը ներկայացված է նաև Վարդենիսի գեղարվեստի դպրոցի սաների մանկական կտավների ցուցահանդեսը։ Լավագույն նկարների հեղինակները ևս արժանանում են մրցանակների։ Սիրողական շախմատի մրցույթն անցկացվում է երկու տարիքային խմբերում, խթանելով երեխաների մտավոր մրցակցությունը։ Արհեստավարժ անիմատորներն անցկացնում են թիմային խաղեր, դինամիկ մրցույթներ տարբեր տարիքային խմբերի համար։ Պղպջակների շոուն, փրփուր փարթին, սիրված մուլտհերոսների այցը և պաղպաղակի հյուրասիրությունը դառնում են օրվա ամենասիրված պահերը։ Միջոցառումն ամփոփվում է Վարդենիսի Մհեր Մկրտչյանի անվան մշակույթի պալատում, որտեղ երեխաները մասնակից են դառնում մանկական կրկեսային ներկայացմանը, լի ժպիտով և անմոռանալի տպավորություններով։